Բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը մեկ համակարգչում, նոտարի ծառայություններից օգտվողների գործը էլեկտրոնային նոտարիատի ներդրումով անհամեմատ կթեթևանա, կավելանա վերահսկողությունն ու կպակասի կեղծ փաստաթղթերի շրջանառությունը։ Նոտարին գործարքի համար ներկայացվում է քաղաքացու կողմից բազմաթիվ տեղեկանքներ բնակվայրից, քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմիններից վկայականներ, կադաստրից սեփականության վկայական միասնական տեղեկանք։ Անհրաժեշտ փաստաթղթերը տարբեր կառույցներից հավաքելու համար ծախսած նյարդերն ու օրերը կխնայվեն։ Նոտարները տեղեկություններ կստանան տեղում, առցանց նրանց համար բաց կլինեն իրավաբանական անձանց պետական ռեգիստրի, անշարժ ու շարժական գույքի կադաստրի, ոստիկանության ու քաղաքացիական կացության գրանցման գրասենյակների տեղեկատվական բազաները։ Կստեղծվի նաև լիազորագրերի, կտակների և ներքին այլ ակտերի բազա։ Համապատասխան բազայի ստեղծումը նոտարներին կօգնի զերծ մնալ նաև կեղծ փաստաթղթերի շրջանառությունից։ Այսպես, եթե օրինակ անձը նոտարական վավերացմամբ որևէ փաստաթուղթը ներկայացնում նոտարին մեկ այլ գործարքի համար, նոտարը կարող է դրա իսկությունը պարզել այն փնտրելով Հայաստանի նոտարական գրասենյակների ընդհանուր բազայում։ Ես օրինակ հայտնաբերել եմ վկայական ու միասնականը կեղծված վիճակում։ Բերում եք կեղծված դու գործարքը անում ես ու հետագայում արդեն դատական վեճը։ Էլեկտրոնային նոտարիատը քաղաքացիներին հնարավորություն կտա նաև համացանցով հերթագրվել նոտարի մոտ, ուղարկել սքանավորված փաստաթղթերն ու գրասենյակ գալ միայն գործարքը վավերացնելու համար։ Այդ ամենը, սակայն, մինչև տարեվերջ։ Հիմա Երևանի նոտարական միայն 3 գրասենյակում են փորձարկվում էլեկտրոնային կառավարման համակարգն ու լիազորագրերի բազան։ Ցոլնե Միքայելյան, Նորայ Շարբաթյան, ժամը լրատվական։